Ողջույն ձեզ, քուրեր եւ եղբայրներ։ Մեր հերթական բնագից հաղորդումն է։ Եւ այսօր մենք պետք է քննարկենք մի երկու հարց։ Ну, առաջինը իհարկե բոլորիս մտահոգող եկեղեցու հարցն է, զինվորականության հարցն է, մեր սոցիալական իրավիճակի հարցն է։ Ինչ է կատարվում, ինչ է կատարվում։ Եկեղեցականներին եւ զինվորականներին շարունակում են դատել, կալանավորել, ու պետք է ասեմ, որ այդ ուղղությամբ մեր իշխանությունը ոնց որ թե իր համար հաջողություններ է ձեռք բերել։ Ու մեղավոր է այդ հարցերի, ես պետք է նորից կրկնեմ, դա հենց զինվորականներն են եւ եկեղեցականներն են, որոնք իրար վրա գրում են։ Գիտեք, Հայաստանի պատմության մեջ ցավոք սրտի ոչ մի ղեկավար չի հելել եւ չի ասել, հա, ես այդ հրամանը տվել եմ ու կրում եմ, պատրաստ եմ կրել պատասխանատվություն։ Դա մեր բոլոր երկրի ղեկավարները նման դիրք ունեն։ Մենք չենք իմացել, մեկն ասում է, ես չեմ իմացել, որ զորքս դուրս է եկել, գնացել անդ է։ Մյուսն ասում է, ես չեմ, ցուցում տվեք, երբևիցե հայկական հողեր չեմ հանձնել։ Երրորդը, չգիտեմ, ուրիշ բաներ են ասում եւ ի վերջո չի բերում, որ դատարանում իրենց կողքին նստում են մարդիկ, ով որ կատարել են այդ մարդկանց հրամանը։ Եթե երկրի ղեկավարը դուրս է գալի եւ ասում է, ես եմ տվել այդ հրամանը եւ պատասխանատվություն եմ կրել, ապա հրաման կատարողին չեն կարող ոչ մի բան ասել։ Եւ ցավոք սրտի պիտի ասեմ, մեր երկրում չկա այդպիսի բան, որ մեկը իր վրա վերցնի պատասխանատվություն։ Չկա։ Միջալոց դա խոսքը չի գնում մենակ, ասենք, երկրի ղեկավարների մասին։ Խոսքը գնում է եւ բարձրաստիճան զինվորականների մասին, եւ եկեղեցականների մասին, եւ մյուսների մասին։ Մարդը զորքի հրամանատարն է, չի ասում, ես եմ պատասխանատուն, ես եմ հրաման տվել, կամ ես չեմ տվել հրաման։ Չի ասում դա։ Ասում է, ես չեմ իմացել, ինքը գլխիցս թռել է, չգիտեմ ինչ է արել, ուղիղ ենթակայության եղել, ամեն ինչ անում են, որ մարդիկ պատասխանատվություն չվերցնեն իրենց վրա։ Իսկ այն դեպքում, որ ասենք, ես մի անգամ ասել եմ, պատկերացրեք, տեղի է ունենում հոկտեմբերի 27, մի խումբ մտնում են, ամբողջ պարլամենտը գնդակահարում են։ Մի հոգի չի ելնում ասի, որ ես իմ պաշտոնական պարտականությունները չեմ կատարել, դրա համար հրաժարական եմ տալի։ Պատկերացնում եք։ Հետո այդ մարդիկ գնում են, նախագահներ են դառնում, չգիտեմ, ինչեր են դառնում ու նույն կարգավիճակով աշխատում են։ Հիմա չենք հասկանում այդ Արցախը ով հանձնեց, սա հրաժարվում են։ Մեկն ասում է, տեսեք, ես իմ ժամանակ ես սենց եմ տարել, մեկն ասում է, ես սենց եմ տարել, այսօրվան էլ ասում է, ես չէի կարա պահեի, որտեվ են նախկինները, մեկը չելավ տղամարդորեն, ասի ես եմ որոշել այդպես ու պատրաստ եմ կրել պատասխանատվություն։ Այ մինչև մենք այդպիսի երկրի ղեկավարներ չունենանք, մեր երկիրը երկիր չի դառնա։ Մեզ արդեն ասում են քաղաքական կառլիկներ։ Տեսնում ես, այն որ կարդացել եմ, ահավոր ջղայնացել են։ Ասում են Ալիևը հաղթել է իր կողքի կառլիկներին, հիմա էլ իրան ռեգիոնում թագավոր է զգում։ Շատ եմ զայրացել այդ գրածի վրա։ Ведомостյում է գրած այդ հոդվածը։ Կարաք բացեք նայեք։ Ու ես հասկացա, գիտեք, մեզ աշխարհում համարում են քաղաքական կառլիկ։ Թող ներող լինեն մարդիկ, ես սա չեմ խոսում հիվանդության մասին, չեմ խոսում այն մարդկանց մասին, որ այդ կարգավիճակում են, սա ուղղակի ոնց որ սիմվոլ է լինի արդեն։ Քաղաքական կառլիկ։ Արդեն կզել էլ պետք չի։ Արդեն կեսը կտրել են։ Հասկանում եք։ Ոնց կարա երկիրը երկիր դառնա, երբ որ սպան Փոխգնդապետ, գնդապետը, որ գնում է թոշակի, մի քանի պատերազմի մասնակիցը, պետք է տաքսի վարորդ, տաքսի քշի կամ ուրիշ գործով զբաղվի, որ կարողանա իր թոշակով բացի ինչ որ գումար հայթայթի, որ բերի տուն պահի։ Ես 30 տարուց ավել ծառայել եմ։ Գիտեք իմ թոշակն ինչքան է։ 250 հազարի մոտ թոշակ, ես այս մի քանի տարի է չեմ ստանում, դրա համար հստակ չեմ հիշում, բայց մոտ 250 հազար դրամի մոտ է։ Գնդապետի, փոխգնդապետի թոշակները, ասենք միջինն էսպես պաշտոնական ինչ որ դիրքեր զբաղեցնող 140 հազարից մինչև 170 հազար դրամով։ Ես ուզում եմ, որ մեր երկրում բոլոր թոշակառուները լավ ապրեն, կապ չունի մասնագիտությունից, բայց չեմ կարծում, որ կա արդարություն, հա։ Օրինակ դատավորը, որը 25 տարեկանին գեներալ է դատում, հա, եթե գնա թոշակի, ինքը ստանալու է 750, 800 հազար դրամ։ Եթե հասարակ դատախազը ստանում է 320, 350 հազար դրամ, դա խոսք չի թե ինչ որ բարձր պաշտոնի մասին։ Ոնց կարա մենք, ոնց կարանք Վազգեն Սարգսյանի ինստիտուտը, ասենք, ապահովենք, որ գան գրագետ մարդիկ։ Կան ինչ անեն։ Սաղ կյանքը խրամատում նստեն, հետո իրանց բռնեն դատեն, հա, բռնեն դատեն։ Հետաքրքիր է, զինվորականը մարտի ժամանակ, երբ որ պարտվում է, բռնում սաղին դատում են։ Բա եթե երկրում սպանություններ ա գնում, ինչի՞ չեն դատում, օրինակ, ՄՎԴ-ի նախագահին, նախարարին, կներեք։ Ինչի՞ չեն դատում դատախազին, որ հանցագործությունը շատացել է։ Ու նորից եմ կրկնում, ոնց կարա մարդը 30 տարի ծառայի, խրամատներով վազի, իր կյանքը դնի վտանգի տակ, հետո գա տաքսի քշի, որ տուն պահի։ Եթե դա նորմալ է, ասեք նորմալ է, հասկանամ։ Դրա համար էլ իրանց երեկվա այն մարդիկ, որոնք սեփական կատու չունեին, հելնում ասում են. 200 հազար դոլարը ինչա, որ ես չկարողանամ կվարձ իրանը։ Մարդը սեփական կատու չուներ։ Տեսեք ինչից ինչ են դառել։ Հիշում եմ կոմունիստների խոսքը, ասում է, ով չի եղել ոչինչ, դառել է ամեն ինչ։ Այ այսօր մեր երկրի վիճակը սա է։ Ես ասեմ, որ մենք պարբերաբար խոսելու ենք այս հարցերի շուրջ, եւ մյուս իմ հաղորդումների ժամանակ պատրաստում եմ որոշ արդեն բաներ հրապարակեմ, քիչ-քիչ հրապարակելով, եւ կգանք վերջում այն հայտնի փաստաթուղթը կհրապարակենք, որ այս սրանց երեսը տեսնի։ Ու մեկ էլ ուզում եմ սրանց նորից ասեմ, ինչքան իրանք իմ վրա քրեական գործ հարուցեն, այնքան ես ուժեղանում եմ եւ իմ դիրքերը ամրանում է։ Պարզ ասեմ, ես գիտեմ, որ նորից ինչ որ քրեական գործ են հարել, ինչ որ իրանց իշխանությունը վարկաբեկելու համար։ Իրանք չեն հասկանում, որ իրանք են, հենց իրենք են վարկաբեկել իրենց իշխանությունը։ Նայեք, կզած ման գալով, արդեն սաղ աշխարհում էս քաղաքական կառլիկներ են ասում։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք։ Ազգերը, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից բարձրանում են, բայց ազգերը, որոնք հանձնվում են, վերանում են։ Շնորհակալություն։